ոչ թե դողա, այլ դղրդա, ու մեզ նից վանի ամեն տեսակ չարիք ու փորձություն։ Շարունակում ենք մեր ձայնը խառնել ծիծեռնակների վաղորդյան պատարակի ու փառաբանության երգեր ծոնել ծագում ու մայր մտնող արեգակին, գովել նորահարսին ու նորապեսին, օրներ նրանց սուրբ պսակն ու մաղթել, որ յոթ որդով սեղան նստեն, որ լուսերեն դուստրեն լույս աշխարհ բերեն ու հայրենիքի համար մատաղացու զինվոր որդիներ։